Պարոն վարչապետ, Ռուբեն Ռուբինյանը նշել էր, որ Ազգային ժողովի նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո չի կատարելու հատուկ ներկայացուցչի պարտականությունները։ Հետաքրքիր է, արդյոք հայտնի է թեկնածու, ով է լինելու, ով է շարունակելու այդ աշխատանքը։ Եվ երկրորդ հարցը, օրեր առաջ Բյուրեղավանում կրկին աղիքային վարակի դեպք էր գրանցվել, տասնյակ մարդիկ հիվանդանոցներում էին հայտնվել, համայնքում բնակիչները վստահ են, որ խնդիրը ջուրն է, հիվանդանոցների վերահսկման կենտրոնը եւս մի քանի աղբյուրում հայտնաբերել է շեղումներ, բայց Վիոլա ջուրը պնդում է, որ ամեն դեպքում ջուրը չէ պատճառը։ Ես հիշեցնեմ, որ նաև 3 ամիս առաջ գարնանը եւս նման դեպք էր գրանցվել նույն քաղաքում, ո՞րն է բացը, ինչ աշխատանք չի արվել այս ընթացքում, որ նորից նման խնդրի առաջ են կանգնում։ Պետք է պատասխանները հիմնավորված ստացվեն եւ հետեւությունները արվեն Վիոլա ջուրը, մնացած մեր մարմինները եւ անհրաժեշտ որոշումներ կայացնեն։ Ընդհանրապես մենք պետք է իմանանք, որ նաև Հայաստանում ջրամատակարարման համակարգը լայնորեն քայքայված է եւ այդտեղ լուրջ ներդրումներ են անհրաժեշտ, բայց խնդիրը մենակ ներդրումը չի, որովհետեւ երբեմն մեզ թվում է, թե ներդրում արեցինք, այսինքն խողովակը քաշեցինք, դրանով հարցը լուծեցինք։ Եթե այդ ամեն ինչը ամենօրյա սպասարկման չի ենթարկվի, էլի մենք ունենալու ենք նույն պրոբլեմները։ Ամենօրյա սպասարկման համար հարկավոր են որոշակի ներդրումներ, եւ այդ ներդրումները, ընդհանրապես սխեմաներ ինչպես է աշխատում, աշխատում են այդ ամեն ինչը, այդ ռիսկերի կառավարումը նաև որոշակիորեն ներառվում է նաև սակագների մեջ, եւ մենք պետք է նաև առերեսվենք այս խնդրի հետ, որովհետեւ այսօր բազմաթիվ բնակավայրեր կան, ես հիշում եմ իմ այցելությունը հանրապետության գյուղերից մեկը, դեռ պատգամավոր էի այդ ժամանակ, երբ որ ես տեսա, որ մարդիկ իրենց տներում ֆիլտրեր դրած օգտվում են ջրից, որովհետև իրենք հրաժարվել են ջրաչափ տեղադրել, կենտրոնացված համակարգից օգտվել եւ այլն։ Ես հիշում եմ այդ ֆիլտրերը եւ այդ ֆիլտրերի տակ նստած տիղմի շերտի բանը, հաստությունը։ Պետք է ստանդարտներով առաջնորդվենք, ստանդարտը այն է, որ այդ բոլոր պրոցեսները պետք է ներառված լինեն սակագնի մեջ, որպեսզի մենք կարողանանք երկարաժամկետ ապահովել այդ ամեն ինչը։ Բայց ես վստահ չեմ, որ սա վերաբերվում է հենց ձեր նշած դեպքին, որովհետև դրա հետ կապված շատ մանրամասներ չգիտեմ, գիտեմ այնքան, ինչքան որ եւ գիտեմ, որ ընթացքի մեջ է հարցի պարզաբանումը եւ պետք է պարզաբանվի, թե ինչն է եղել ի վերջո նման իրավիճակի պատճառը։ Ինչ վերաբերվում է առաջին հարցին, այդ հարցի հետ կապված որոշում չունեմ եւ նաեւ այն պատճառով, որ նաեւ Թուրքիայի հետ հաղորդակցության ձևաչափով մենք պետք է որոշենք, թե ինչպես ենք շարունակում աշխատանքը, ինչ տրամաբանությամբ, ինչ ձևաչափով, որպեսզի կայացնենք համապատասխան որոշումներ։ Այդ թեմայով քննարկումներ հիմա ընթանում են։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։